Երջախմբային արվեստը այն բացառիկներից է, որտեղ միաձուլվում են մարդկային ձայնը և հոգին։ Ողջույն բարեկամներ, կրկին եթերում ոսկեցրինք հաղորդաշարի հյուրասրահ Էջն է, և իմ հյուրն է խմբավար Կոմիտաս Քեշիշյանը։ Նախ շնորհակալություն, պարոն Կոմիտաս, որ սիրով հրավերքս ընդունեցիք և եկաք իմ հաղորդաշարին։ Իսկ ինչպես եղավ, որ վերջապես եկաք իմ հաղորդաշարին։ Որովհետև ամեն փաթորը, որ մենք իրար հանդիպում ենք երաշտական դպրոցում, անընդհատ հրավերներ եմ ստանում քեզնից, բայց մի պատրվակով անընդհատ հրաժարվում եմ տարբեր պատրվակներ։ Բայց այս անգամ չստացվեց։ Այս անգամ դու ինձից շատ ավելի համար դուրս եկար, դրա համար էլ եկել եմ։ Շնորհակալություն։ Առաջին հարցը, որ ինձ շատ է հուզում, հետևյալն է. Ո՞վ է նվիրել ձեզ այս սուրբ անունը։ Ուրեմն այս անունը կապված իմ մեծ հայրիկն է նվիրել, որ ապրել է Պոլսում այն ժամանակ, երբ Կոմիտասը Պոլսում էր 12 թվից մինչև 15 թիվը այդ ժամանակ շրջանում, ինքն էլ Պոլիս է գնացել, որպեսզի կոշկակարություն սովորի, արեստ սովորի։ Եվ ասում իր արեստանոցները այդ փողոցի վրա էին, որտեղից ասում միշտ Կոմիտասը անցնում էր։ Ասում հանգարց, որ անցնում էր Կոմիտաս վարդապետը, բոլորը ասում են Կոմիտաս վարդապետ, բոլորը ասում են խանութից դուրս էին գետ արեստանոցներից, ամբողջ ժողովուրդ դուրս էր գալիս եւ նայում էին Կոմիտասին, տեսնեմ կենթանի։ Ասում ես բոլոր համերգներին Պոլսի եղել եմ։ Ասում ես շատ երիտասարդ եմ եւ ասում եմ, որ տղա թոր ունենամ ես, անպայման Կոմիտաս պիտի դնեմ անունը։ Այդպես էլ, երբ որ ծնվել եմ, հայրս ուզեցել իր անունը դնի, ասել է երբեք իմ անունը չես կարող դնել, Կոմիտաս պիտի դնես։ Այդպես էլ դրեցին։ Կապված Կոմիտաս ձեր անվան, ինչը հետաքրքիր դեպքեր է եղել ձեր հետ կապված։ Մի անգամ ընկերոջս հետ հյութակար, շատ լավ ընկերն եմ, գնացել ենք, հյուր ենք գնացել, ուր ժամ էր, ասեց մի հետաքրքիր տեղ ենք գնալու, իր ծանոթներից մեկի տունը։ Զանգահարեցին, դուրը բացվեց, ծանոթացի, ասեցի Կոմիտաս, ասեց Օթելլո։ Ասեցի ծիծաղել մաման, ինքը կարծես մենք կատակ ենք անում, բայց հետո իմացա, որ իսկական ինչ չէ, Կոմիտաս այս մարդու անունն է, էլի զարմացել ես, էլի այդպես։ Չէ, որովհետև իրոք դա իսկականից այնպես մի հրաշք անուն է և այնպեսի մի պատվելի անուն, որ կարծում եմ դժվար անուն է, Ռուբեն, տանել այդ անունը շատ դժվար է, շատ սարսափելի։ Արժանի բեռ, բեռ, չէ՞։ Ինչպես ստացվեց, օրինակ, ով ձեզ օգնեց կամ հուշեց, որպեսզի դուք ընտրեք այս մասնագիտությունը։ Առաջինը հայրիկս, չէ, հայրիկս ուրեմն հիանալի ձայն ուներ։ Երբ որ 46 թվականին եկել են Հայաստան Բուլղարիայից, ինքը մասնագիտությամբ եղել է դիզայներ, կոշիկի դիզայներ, մոդելեր, շատ գեղեցիկ նկարում էր էլի։ Դիպլոմով մարդ է եկել, բայց որ ասել է, ես երբեք այդ գործը չեմ անելու, ես ուզում եմ երգել։ Եվ երգել է բոլորը, Սոֆիայում երգել, ասում է, բոլոր այդ ակումբներում, որ հայերը հավաքվում էին, երգում է իտալական երգեր, բայց շատ գեղեցիկ ձայններ։ Լիրիկո դրամատիկ տենոր էր ու ընդունվում է օպերային թատրոն, առանց որևէ նոտա իմանալու, այնքան գեղեցիկ ձայն է ունեցել, որ ընդունել են։ Եվ այս մարդը առանց կրթության այս ամբողջ օպերաները իր վրա էր տանում, ամբողջ տենորների պարտիան իր վրա էր, Արիսի վրա էր։ Եթե հարցնես հիմնական այդ երգիչներ, հայրիկի հետ աշխատել են, Պողոսն աշխատել, ասենք Հովիկն աշխատել, բացառիկ ա եղել ինքը։ Հետո շարունակեց խմբավար սովորեց ինքը և մեծ տարիքում ավարտեց։ Նա ավարտեց, ես ընդունվեցի, պատկերացնում ես ոնց եղավ։ Հայրը ավարտում է, տղան ընդունվում իսկ տարի։ Ուրեմն ինձ փոքր հասակից տանում էր օպերա։ Մանկապարտեզս անցել է օպերային թատրոնում։ Բոլոր ներկայացնել անգիր գիտեի ես այն ժամանակ խաղացանքը։ Այսինքն տանում էր ժամը 6-ից ինձ, գիշերը ժամը 12-ին տուն էր տանում։ Թողում էր թատրոնում ինձ, ես վազում էի վերևից վար, էլ բեմի վրա էի լինում, էլ ուր ասես։ Հետո այն ժամանակ, որ սովորում էին իրենք, գրականությունը այդքան չկար, նրանք բանով էին սովորում, կոնսպեկտ, կոնսպեկտ գրում էին, չի ասենք, լեկցիան գրվում էր, ձեռագիր, ինքը բերում էր, ասում էր, էսի մի հատ մաքրագրի էլ ինձ, ասենք հարմոնիայի խնդիրներն էր, չգիտեմ, պոլիֆոնիան, այսինքն փոքր հասակից մի տողանի գծով գծեր էի քաշում, հնգագից, այն ժամանակ չկար նոր ուսումնական ձեռնարկներ եւ ներ չկար։ Դրա համար ինքը այդ որ վերում էր այդ տետրակները, որ ուրիշ ուսանողներ արդեն անցել են, դրանից ես արտագրում իր համար նոր տետրակ։ Ինքս ինձ արդեն հարմոնիալ սովորեցի, այսինքն որ ընդունվեցի կոնսերվատորիա, արդեն հաղագին բագաժ ունեի էլի, որ ուրիշտեղ չէի կարող մտածել, որ պիտի գնամ։
Այսինքն ինքը ձեզ օգնեց իր հետո ինքը մանկական երգչախմբեր էր ղեկավարում, ինձ էլ տարմեր սոլիստ։ Լավ դիսկանտ էի, շատ լավ, մաքուր գեղեցիկ ձայն ունեի։ Հիշեմ Սանտա Լուչիայի երգում Խորգետ։ Երգում էի Արծվաբերդ օպերայից Աշուղի Արյան Անդրեյ Բաբայևի։ Սարուձոր ծաղի կետես քեզանով, ես էի սոլիստը։ Լավ պարտանում էր լիտվաս սոլիստը։ Բայց ինչի՞ չշարունակեցիք։ Գիտես ինչ, ուսումնարան ընդունվեցի Ռոմանոս Մելիքյան, մուտացիոն շրջանն էր սկսել։ Երկացրեցին։ Հա, երկացրեցին ինձ, խմբավարական բաժինն էի։ Երչախումբ կար այնտեղ, հա պիտի երգես, չափ տալուս պիտի երգես, անընդհատ ձայնս բան եղավ էլի։ Այն էլ երչախմբի երգիչներին ցույց տալ հատ-հատ-հատ բոլորի։ Հա, 4-5 սենց տարի տևեց, հետո ձայնս այն բան չեղավ էլի, ես փչացրեցի պաստորին։ 70 թվականին արդեն ես երչախմբային ընկերությունում որպես երգիչ սկսեցի աշխատել Հեմացատուրյանի մոտ։ Դա էլ արեցի, որ այդ խմբավարները, որոնք գալիս էին տարբեր աշխատեն, որ պրակտիկ սովորես, ինչպես են աշխատում։ Դու մենակ առանց երկելու երջախում չես կարող խմբավար դառնաս երբեք։ Դու պետք է տեսնես ոնց են աշխատում։ Դրա համար պետք է երջախում երկես։ Այդպես երկար տարիներ երկեցի, հետո արդեն նույն երջախմբի խմբավարը դարձա։ Երկար տարիներ աշխատել եք երջախմբային ընկերությունում։ Էմա Ծատուրյանը ինչ դրական ազդեցություն է թողել հետ թողել դեր։ Նա, որովհետև առաջինը շատ խստապահանջ կներ, շատ։ Մենք 3 խմբավարներ էինք աշխատում իր մոտ։ Եթե հանգարց մի փոքրիկ անմակրություն լիներ, ասենք, չէ, գլխիդ կջարդեր ամեն ինչ։ Եվ քեզ խայտարակ կաներ երջախմբի մոտ, որ դու չես կարողանում անել գործդ։ Շատ խիստ էր ինքը։ Եվ դրա համար արդյունքը լավն էր, այսինքն երջախմբը շատ լավ էր, որակական իմաստով շատ լավն էր երջախմբային ընկերության երջախմբը։ Դուք աշխատել եք Երևանում, Հայաստանում, այսօր դուք արդեն բնակվում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ինչ տարբերություն Հայաստանի եւ այստեղի Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխատանքային գործնության եւ կարճ հարցնեմ արդյոք այնտեղ էր հեշտ թե այստեղ։ Իհարկե այնտեղ էր հեշտ, որովհետեւ աշխատում էր պրոֆեսիոնալների հետ։ Հիմա մենք էստեղ հնարավորություն ես չունեմ, որ պրոֆեսիոնալների հետ աշխատեմ, ստիպված աշխատում ենք սիրողական երգիչների հետ, այսինքն ինքնագործ մարդկանց, որոնք նոտագրություն չգիտեն, անմշակ ձայներ են, ինքդ արդեն այդ ամենը դու պիտի անես։ Բավական դժվարանում աշխատանքը։ Իսկ որ պետական կոլեկտիվը արդեն դու ամեն ինչը կառնում, դու աշխատես նվիրված։ Վերջերս ինձ բախտ վիճարկվեց ձեր ղեկավարությամբ ելույթ ունենալ համերգով, որտեղ ձեր երգչախումբը, հենց Կոմիտասի երգչախումբներ։ Ես կարծես կասեմ, որ բավականին գրագետ երգեցին այն դեպքում, երբ որ շատերը նոտա չգիտեին։ Ոչ մեկը չգիտի։ Բացարձակ չգիտեն ոչ մեկը։ Բայց իրանք սիրում են երգել, ամենակարևորը։ Հայաստանում ունեիք արական երջախումբ եւ հրաշքեր, այո։ Արդյոք չեք ուզում այստեղի ուժերի, որովհետեւ մենք նախավ խոսացինք, այստեղ կան բավականին լավ ձայներ, երգիչներ, տենորներ, բասեր, որոնք Հայաստանից տեղափոխվել են, իդեպ ասեմ, մեներքիչներ։ Եթե ստեղծվի նման մի բան, պետք է լինի, այսինքն այդքան երգիչ էլ մենք այստեղ դժվարանում եմ ասել, մենք կճարենք, այդքան 12 հոգի կճարենք։
կոնե 12 երկիր։ Կարծում եմ, որ կճարենք, որովհետև կան։ Մինիմալ, եթե պետք է անենք երկչախում տղամարդկանց 12-ից պակաս չի կարող լինել։ Բայց չէ՞ որ կան եւ նվիրյալներ, որոնք այսօր լինելով ոչ պրոֆեսիոնալ, համենայն դեպս իրենք լրիվ կարողանում են երկչախմբային այդ level-ը պահել դիրքը։ Դե հիմա դրա համար իր բարերարը պետք է ունենանք։ Լոս Անջելեսից կան մեծ հավիտուն է ապրում, ես կամ մեծ քանակությամբ մի հատ պրոֆեսիոնալ խումբ ունենալ։ Որտեղից է գալիս մեր մակրամակուր երաժշտության ակունքները, մեր շարականները։ Հիմքը արդյոք դա հեթանոսական ժամանակաշրջանից չէ։ Հնարավոր է, որ այդպես էլ կա, որովհետև չի կարող հանկարծ միանգամից քրիստոնեություն ընդունող ժամանակ մենք ոչինչից հանկարծ երաժշտություն ունենայինք։ Մինչև քրիստոնեությունը եղել են քրմեր, չէ՞։ Տաճարներ ենք ունեցել մենք։ Եվ այնտեղ Աստծուն կամ տարբեր աստվածների նվիրված արարողություններ են կատարվել։ Արարողությունները միշտ ուղեկցվել են երկեցողությամբ։ Հետագայում, երբ որ քրիստոնեությունը մենք ընդունեցինք, այդ նույն հոգևորականները, որ քրմեր էին, դրանք հոգևորականներ դարձան։ Դարձան քրիստոնեական եկեղեցու սպասավորներ։ Երկը բերեցին արդեն։ Բերնեբերան եկավ հասա։ Իհարկե եկավ, դրանց հաղորդվեց։ Իսկ այ եթե խազերը հայտնաբերվի, խազերը մենք մեր մոտ ավելի ուշ է եղել, մեզի բանավոր է եկել 7-8-րդ դարում է խազերի ուսմունքը դեպի հրյաներից, հույներից, տարբեր ազգերից եկել է, հասել է մեզ։ Եվ մեր մոտ շատ զարգացել է մինչև 14-15-րդ դարը։ Արդյոք մենք չենք ստեղծել խազերը։ Չէ, խազերը գիտես ինչ հետաքրքիր է, որ տարբեր ազգեր ունեցել են նմանատիպ գրելած խազագրության ինչ որ ձևեր կան։ Հիմա Կոմիտասի, որ կարդում ես իր ուսումնասիրությունները, որը ամենամեծ գործ ինքն արել դրանում, 17 տարի աշխատել է դրա վրա։ Ես սկսել եմ կարդալ արդեն, բայց մինչև Կոմիտասն էլ մարդիկ են եղել, որ զբաղվել են, ինքը այդ աղբյուրներից էլ է օգտվել։ Եվ հետո հասել եմ մի տեղ, որ սկսել եմ կարդալ արդեն։ Հետո այս 15 թվի արդ բան հարցերը ամբողջ խափանվեց։ Ճիշտ է, որ մեր երաժշտական նոտաները սկսվել է այից։ Ամբողջ համակարգի մեջ երաժշտական հնչյունաշարի համակարգ ան արևն է, կենտրոնն է, այ կողն են պատտվում բոլոր մյուս հնչյունները։ Շատ հետաքրքիր է, հետագայում այդ իտալերեն բառերը, որ դրած են, դա աղոտքի բառեր են, լյասի, դորե, առաջի վանկերն են այդ աղոտքի։ Հիմա մեր համակարգը տարբերվում է բոլորից, մեր ձայնաշարը, հայկական ձայնաշարը, եթե ասենք եվրոպականը, մենք գիտենք 12 կիսատոներն են, չէ՞։ Մեր մոտ մի քիչ ուրիշ է, մեր մոտ քառալար համակարգն է։ Եթե ասենք առաջին հնչյունը լյան է, երկրորդը հնչյունը մար ռ է, երրորդը սոլ, չորրորդը դո, հետո ֆա, սի բեմոլ, մի բեմոլ, լա բեմոլ, ռ բեմոլ, սոլ բեմոլ, դո բեմոլ, ֆա բեմոլ, սի դուբլ բեմոլը լյան է արդեն էլի։ 12 հնչյուն է էլի։ Ես հիմա 12 հատ հնչյունի անուն ասեցի քեզ։ Այո։ Մաքուր կվարտաներ են սրանք։ Լյարե, սոլ, դո, ֆա, սի բեմոլ, մի բեմոլ, լա բեմոլ, ռ բեմոլ, սոլ բեմոլ, դո բեմոլ, ֆա բեմոլ, եկանք սի դուբլ բեմոլ է գալիս։ Սի դուբլ բեմոլը լյան է էլի։ 13-րդ հնչյուն էլի լյա է գալիս։ Ոնց որ եվրոպականը կիսատոներով։ Մենք 4 հնչյուններով ա գնում։ Բայց այս լյայից ռ 6 հատ ձայնատարություն կա։ Լյասի դորը, լյա մինոր, չէ՞, լյասի դորը։ Լյասի դո դիեզ ռ կա, դա երկրորդն է։ Լյասի բեմոլ դորը երրորդն է։ Լյասի բեմոլ դո դիեզ ռ չորրորդն է։ Լյասի բեմոլ դո բեմոլ ռ հինգերորդն է։ Լյա սի դիեզ դո դիեզ ռ, ես վեց։ Կոմիտաս ասում է, եթե սրանից դուրս դու հնչյուններ ես օգտագործում, հայկական չի արդեն։ Հայկական չի։ 6 եղավ, չէ՞։ Այո։ 12 հատ ունենք, ինչ կլինի 72 հատ, ուրեմն մենք գամա ունենք։ 4 հնչյունից է բայց ինքը, կապ չունի, բայց 72 հատ է։ Եվրոպական ինչ-որ 24 հատ է, չէ՞, մաժոր մինոր 12-ը 24 տոնանություն կա, իսկ մեր մոտ 72-ը։ Դες ինչ կան հարուստան։ Եվ ասել, եթե հանգրաստանից դուրս եկար, եւ այդքանից հետո դուրս եկար, դուրս եկար, որտեղ դու հայ չես էլի, որպիսի հայրեն գրես, պիտի ծանոթ լինես քո երաժշտությանը։ Դբրոց կա, չ
չէ, ինչպես Խաչատրյանն է եղել, օրինակ, Արամ Խաչատրյանը, այդ մեծագույն մարդը նստած հայկական ժողովրդական բոլոր երգերը ուսումնասիրել է, Կոմիտասի բոլոր խմբերքերը նա լրիվ ուսումնասիրել է, օդիտ չի գրել ինքը, բնությունն էլ տվել է հանճարեղ իրեն, Գարմանիայի լսողություն եւ այդ լավ կրթություն, բայց երբեք իր ոչ մի գործը չի հեռացված, հայկական ամեն ինչ որ նվագես Խաչատրյան հայկականն է եւ գենետիկ, որտեւ ինքը մեծացել է այնպիսի ընտանիքում, այնպիսի միջավայրում է մեծացել, հավատացյալ կարգին մարդկանց մեջ է մեծացել, շփվել է մեծերի հետ, դրա համար արդյունքը եղել է շատ մեծ էլի։ Ինչ հիշարժան օր կա ձեր կյանքում կապված հենց Խաչատրյանի հետ։ Այ 73 թվականին ուրեմն Թիֆլիսում տոնում էին Խաչատրյանի 70-ամյակը, որովհետև ինքը Թիֆլիսում էր ծնվել, ուրեմն Վրաստանը վերցրեց, որ առաջինը պետք է արվի Վրաստանում, Թիֆլիսում, հետո Երևան բերեցին դա։ Ինքը գրել է ձոնց հնցության կանտատ ունի, Օդարադես, դե Գվար Գալաչյանի սուրբ օրկեստրը Արամ Իլիչն է ղեկավարում օրկեստրը, ես էլ երգում եմ, բայց տղաների հետ ես պարապել էի, Հեմացատուրյան ինձ ուսանող էի, բայց ասում էր տղաները դու պարապի, առանձին էին տղաները պարապում, աղջիկները առանձին էին պարապում, հետո նորեր կային, որոնք չգիտեին, դրանց ծրագիրը սովորացնում էի իման, տեսել հավանել էր այդ աշխատանքը, Ծատուրյանը շատ բան կիներ էր, ես ընդ շատ աչքը սուր, ուրեմն ընդ միջում էր, ուրեմն Խաչատրյանը փորձ անում, փորձը վերջացավ, ընդ միջում ենք տես, եւ հանկարծ մենք տղաներով կանգնած ենք մի անկյունի վրա, Արամ Իլիչն էլ Հեմացատուրյանի հետ խոսում է, եկա չգիտեմ ինչ եղավ, մեկ էլ Հեմացատուրյանը ասաց Կոմիտաս արի արի ստեղ մի հատ, մոտեցա հիմա Արամ Խաչատրյանին, ծանոթացնում է ինձ Արամ Խաչատրյանի հետ, ձեռքը սեղմելի համբուրեցի ձեռքը էլի մարդու, Արամ Խաչատրյանի հետ սուրբ մարդու, ձեռքը դրեց գլխից, ասեց գիտեք ինչ անունը այս տղայի, ըստո ասես Կոմիտաս, մարդը բան եղավ, խառնվավ իրար, չի հավատում այլի, որ իսկական Կոմիտաս է, ես բանը ուստես միջել գոված ինձ բան մեկ են, երկար լավ ռուսերեն բաներ ասեց ինձ, լավ հորսնանք արտնանք, ոնց որ իմ համար էդի ուշնանք է հավել, իր ձեռքը դրեց գլխիս, դրանից ասես մեծ բաներ երևի չի լինի։ Այսօր մենք երաժիշներս չենք ընդունում մեր հայրենիք ստեղծագործությունը, որը համեմատելի չէ Արամ Խաչատրյանի հիմնի հետ, կա արդյոք այստեղ որևէ մի գաղտնագիր երաժշտության մեջ։ Իրոք կա։ Որն է։ Հիմա ասեմ, Խաչատրյանը, ես ասեցի, որ ինքը Թիֆլիսեցի է, շատ հավատացյալ ընտանիքում է մեծացել, եւ ինքը իր կենսագրությունում կա, որ միշտ գնացել է պատարագի ընտանիքի իրեն, միշտ գնացել է եկեղեցի, փոքր հասակից։ Ուրեմն այս հիմնը, որ գրել է ինքը, օգտվել է շարականից, միջնադարյան շարական կա, Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ շարականը, որ շատ ցնցալի շարական է, այսինքն պատարագի ժամանակ ասում է, որ Քրիստոսը մեր մեջ է հայտնվել, ուրախության շարական է շատ, եւ ինքը օգտվել է այդ շարականի առաջ 8 տակտից, այնտեղ որոշ նոտաներ է հանված, որոշ նոտաներ տեղափոխված է, բայց հիմքը նույնն է։ Այն ժամանակ, երբ որ վախենում էր սովետի հարցային ինչ որ մի հակակոմունիստական բառ ասեր, այն էլ ասեր, որ Քրիստոսը ճիշտ է կամ եկեղեցին բան, փաստորեն այն ժամանակ ընդունվեց, իսկ այսօր ոչ երաժիշտների կողմից, այսպես ասենք, հանվեց այդ հրաշալի, որը կարելի էր ընդամենը բառերը փոխել։ Հա, վերջացավ գնաց։ Այդ հրաշ ոչ մի ազգ չունի այսպես երաժշտություն։ Ոչ մի ազգ։ Մեր ուսուցիչները մեզ հիմներն էին բերում հարմոնիայի դասին, ասում էր Ռաֆայել Ստեփանը, հրաշալի հարմոնիայի մասնակից, ասում էր նվագում սովետական միության հիմնը, Սայուզ, Նիրուշումի, եւ նվագում էր Արամ Խաչատրյանը, ասում էր տեսեք ինչքան աղքատ այս ռուսականը գրված։ Այսօր ռուսները ընդունեցին նորից հետ վերադարձեցին, բարերը փոխեցին, իսկ մենք հայերս կպած ենք այդ մեր հայրենիքի։ Դրա համար պետք է մասնագետներ հավաքվեն, որ որոշումը մասնագետները պիտի տան, եւ ոչ թե ասենք պետական մասնագետներին հավաքեցին, բոլորը սկսեցին իրենց ստեղծագործությունները ներկայացնել, ոչ մեկը չի կարող այդպես գրել, ոչ մեկը Խաչատրյան չի դառնա։ Չէ։ Եվ այդ հիմնը ընդհանրապես խաղալիք չի, հանես բերես, հանես անկախ քեզնից ոտքես կանգնում, երբ որ լսում ես այդ երաժշտությունը,
բարերը դնենք մի կողմ, բարերը կարելի է գրել նորից, բայց երաշխիքն ինքը մեծություն է եւ հիմնված է մեր շարականի ամենալավագույն շարականներից մեկի վրա եւ այսօր հավատքի վրա է գրված եւ այսօր մենք հրաժարվում ենք հավատքից, էլ ես ասելու բան չունեմ ձեզ անվանել միայն խմբավար ստեղծագործող, ես կարծում եմ դա այնքան էլ ճիշտ չէ, քանզի դուք բացի խմբերքային արվեստից ղեկավարելուց, ստեղծագործելուց, դուք եւ բավականին շատ մշակումներ ունեք որևէ հանճարեղ, որևէ մի շարականների կամ որևէ մի երաժշտության։ Միշտ սիրել եմ մշակումներ անել, ժողովրդական երգեր կլինեն, հոգևոր երգեր կլինեն, հա Վասիկ, այստեղ հենց հոգևոր խմբերքային տաղեր եւ տաղերն են եւ բավականին ջերմ խոսքերը այստեղ գրած ձեր ասեին թեմի առաջնորդը Հովհան արքեպիսկոպոս Տերտերյանը լսել էր, որ ես մի քանի բան գրել եմ, ինձ ասեց մի օր բեր, ասեց բոլոր գործերը մի հատ լսեմ ես, եւ այդ մարդը ժամանակ գտավ, ես դաշնամուրի առաջ նստած սկսեցի նվագել իմ գրած գործերը, ասեց գիտես ինչ կա, բոլոր գործերդ կբերես, ես պիտի գիրք սարքեմ սա։ Եվ ինքը տպեց այս, եթե ինքը չներ, ես չէի անի։ Ձեր կինը, Անայծ Զադոյանը, իմ համակուրսնեցին, նույնպես երգում է, դուք իրեն համար որևէ մի երգ նվիրել է, կամ թեկուզ մի երգ, որը ինքը կատարել է առաջինը։ Իհարկե, ձերքս անցավ մի բանաստեղծի ստեղծագործություն, որը շատ համամեցի, ու կանք Հայաստան վերնագիր ունի, Ժան Ժակս Հակոբյան, հիմա ինքը 90-ած մարդ է, շատ լավ բանաստեղծություն է գրում։ Պատահական է, այդ գրքույկը անցավ ձերքս, այդ բանաստեղծությունը ինչ հուզեց ինձ, էլի։ Եվ միանգամից մելոդիան արդեն բականից մեջ եկավ, տպավորվեց, որ մելոդիան այսպեսին պետք է լինի, հա, սկսեցի գրել։ Սկսեցի գրեցի, ասեցի ան այդ արի երկի մի հատ էլի, ոնց ան այն ձայնի համար ոնց ան։ Երկեց ինքն էլ հավանեց, լավ ասեցի քեզ, բայց հետո էլի ես վերացեցի խմբերքի, բայց առաջին ինքն է երկել եւ իր համերգին 2005 թվականի իր մենահամերգի ժամանակ ինքը երգեց այս գործը։ Քանի որ երաժշտական հաղորդում է, մենք մեր հաղորդումը վերջացնենք հենց այդ ստեղծագործությունով, կուգանք Հայաստան։ Հայաստան։ Ինչպես Կոմիտաս Քեշեշյանն ասաց, մի օր էլ մենք գնանք Հայաստան։ Դե ի՞նչ։ Կուգանք Հայաստան։ Մի օր գնանք Հայաստան բոլորովս եւ միաձոլվենք եւ դառնանք մի բուր մեծ ազգ։ Կարծում եմ կգա այդ օրը։ Դե ի՞նչ մեր հաղորդումը մոտեցավ ավարտին, ստեսյուն միշտ նոր հանդիպում, Աստված ձեզ հետ։